Երևանում առաջիկա օրերին շարժական բուժախտորոշիչ կլինիկաները հնարավորություն կտան քաղաքացիներին անցնել ՄԻԱՎ-ի, հեպատիտ B-ի, C-ի և սիֆիլիսի անվճար անանուն հետազոտություն։ Մարդիկ մեկ ծախսով կարող են 4 հետազոտության պատասխաններ ստանալ, մասնավորապես ՄԻԱՎ-ի, հեպատիտ B-ի, C-ի և սիֆիլիսի վերաբերյալ։ Քաղաքացին նախաթեստային խորհրդատվություն է ստանում տվյալ վարակների վերաբերյալ, այնուհետև մատից արյուն է վերցվում, իսկ 15-ից 20 րոպեի ընթացքում տրամադրվում է հետազոտության պատասխանը։ Մարդկանց մոտ բարձրացվում է գիտակցությունը, որ պետք է հետազոտվել և հայտնաբերել և իրենց ՄԻԱՎ կարգավիճակը և վիրուսային հեպատիտներ B-ի, C-ի ու սիֆիլիսի վերաբերյալ իրենց կարգավիճակը և հիվանդության առկայության դեպքում ուղղորդել համապատասխան բժշկական կենտրոններ ստանալու բուժում։ Շարժական կլինիկայում աշխատող մասնագետները նշում են, տարեց-տարի քաղաքացիների հոսքը ավելանում է, բայց օտարերկրացիները ավելի հաճախ են հետազոտվում։ 1988 թվականից մինչև 2022 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ հայտնաբերվել է միավարակի 5114 դեպք, իսկ ՄԻԱՎ-ով ապրող մարդկանց թվականակը էլի նույն մինչև 2022 թվականի դեկտեմբերի 31-ը մոտավորապես 4007 հոգի։ Խտրականության դեմ պայքարի օրվան ընթարաջ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը ՄԱԿ-ի ՄԻԱՎ-ի վերաբերյալ հետազոտության մասսայականացում ծրագրով այսպիսի ևս 2 միջոցառում է նախատեսում։ Շարժական կայանը փետրվարի 28-ին կլինի Սասունցի Դավիթ Արձանի, իսկ մարտի 1-ին Ազատության հրապարակի հարակից տարածքում։ Տարվա ընթացքում նման հետազոտություններ կիրականացվեն Հայաստանի տարբեր մարզերում։ Նարեվ Օսկանյան, Հովանես Քյոսեան, Լուրեր։